դատարանը բավարարել է Փաստաբան Երեմ Սարգսյանի հայցը, ինչը ենթադրել է տալիս, որ Հայաստանի Հանրապետության պաշտոնյաները պետք է պատասխան տան սահմանը չկահավորելու, չվերահսկելու համար, ինչի արդյունքում թշնամին 2 ամիս է, ինչ մտել է մեր հայրենիք ու դուրս չի գալիս։ Արմլու լրատվականը գրել էր, որ Փաստաբան Երեմ Սարգսյանը սահմանի չկահավորման մասով գործընթաց է սկսել և անգամ դատախազության գործողությունների մասով դիմել է դատարան։ Արդյունքում Փաստաբանի հայցը դատարանը բավարարել է։ Ի դեպ, մայիսի 3-ին էլ ազգային ժողովի անկախ պատգամավոր Թագուի Թոմասյանը խորհրդանում ևս վարչապետի ընտրության առաջին փորձի ժամանակ սահմանների անվտանգության մասին հարց ուղեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, սակայն պատասխանի փոխարեն Փաշինյանն ինքնավստահ հայտարարություններ արեց և ավելին պատգամավորին մեղադրեց՝ գաղտնիք պարունակող տեղեկություն հրապարակելու մեջ։ Պատերազմից մոտ կես տարի անցել, բայց ես գոնե մեր մարզում, ինչպես նաև ականատես եմ եղել Սյունիքում, մենք չունենք կահավորված առաջնագիծ մեծապես, չունենք հրամատ և մեր անվտանգությունը ըստ էության գտնվում է մեղմ ասած մտահոգիչ վիճակում։ Գիտեք, ես շատ դեպքում, երբ որ մեր հայերեն դիսկուրսը լսում եմ, ես հասկանում եմ, որ Ադրբեջանի հետախուզությունը շատ փող ծախսելու առաջարկություն չունի։ Ուրեմն ես ձեզ հավաստիացնում եմ, որ ոչ միայն ադրբեջանցիները, այլև դուք չեք կարող տեսնել այն ամեն ինչը, ինչ որ արվում է։ Սակայն նկատենք, որ պատգամավորի այս հարցի բարձրացումից հետո գլխավոր դատախազությունը քրեական գործ է հարուցել, սակայն մեզ հասած լուրերի համաձայն քրեական գործը հարուցել են պարզապես հանրությանը ցույց տալու համար, թե հարուցել են ու զբաղվում են անպատասխանատու պաշտոնյաների հարցով, մինչդեռ քրեական գործը զինվորական քնչականում մի անկյունում անտեսված է։ Ինչևէ, Փաստաբան Երեմ Սարգսյանը պատասխանատության է կանչում դատախազությանը, որ գործը չքնեցնեն, այլ կոնկրետ զբաղվեն պատասխանատու հայ պաշտոնյաների հարցով, այլ ոչ թե ձևական քրեական գործ հարուցեն հակառակորդի գործողությունների մասով, շատ լավ իմանալով, որ անհեռանկար գործով են զբաղված։